Բարի երեկո, սիրելի բարեկամներ, այսօր սկսում ենք նորից մեր հաղորդումը, որը նվիրված պիտի լինի հայը եկեղեցու մեծագույն դեմքերից մեկին, Գևորգ 4-րդ Կոստանդնուպոլսեցի կաթողիկոսին, որը 19-րդ դարի վերջավորության բացառիկ դեր խաղաց հայ կրթական միջավայրը ձևավորելուն, կարողացավ իր կաթողիկոսության շրջանին այնպես կազմակերպել, որ համարյա չկար գյուղ, որ չունենար իր դպրոցը, որտեղ սովորեին ոչ թե տղաները առանձին, աղջիկները առանձին, այլ բոլորը սովորեին հայրենին։ Քանզի նրա համար կարևորագույն խնդիր էր մեկ հարց. Ըստ Գևորգ կաթողիկոսի, ազգի բոլոր հիվանդությունների պատճառը տգիտությունն է, և այդ ախտերի բուժման միակ դեղը լուսավորությունը։ Ահա այսպես էր մտածում 19-րդ դարի 70-ական թվականների սկզբին գահ բարձրացած, ավելի ճիշտ 1866 թվականին կաթողիկոս ընտրված և 67-ի մայիսին օծված Գևորգ 4-րդ կաթողիկոսը, որը բացառիկ դեր խաղաց հայ ժողովրդի ձևավորման այդ ժամանակաշրջանում, մտավոր ձևավորման գործում։ Շատ ազգեր այդ շրջանին կերազեին ունենալ այնպիսի բացառիկ լուսավորության կենտրոն, ինչպիսին 1874-ին վավերացված Գևորգյան ճեմարաններ։ Կուզեմ նախ ներկայացնել Գևորգ 4-րդ կաթողիկոսը, որը ծնվել էր 1813 թվականի հուլիսի 5-ին Կոստանդինոպոլիսում, և իր մահկանացուն կնքեց 1882 թվականի դեկտեմբերի 6-ին Մայրաթոր Սուրբ Էջմիածնում։ Նա իր կրթությունը սկզբնական ստացել է 1827-29 թվականներին Կոստանդնուպոլսո Պատրիարքարանին, որը գտնվում էր Քում Քափյում, ժառանգավորած վարժարանում, 1830 թվականին Պատրիարք Կարապետ Պալատեցու կողմից նշանակվում է Պատրիարքարանի փոխանորդարանի քարտուղար, իսկ 1834 թվականին ստանում է նախ սարկավաքական աստիճան, իսկ մեկ տարի անց 1835 թվականին արդեն կուսակրոն և քարոզիչ է դառնում Պոլսի Աստվածածին, Սուրբ Խաչ և Սուրբ Հարություն եկեղեցիներում։ Չգիտեմ, որքանով եք տեղյակ կամ ոչ, նախկինում քահանաները իրավունք չունեին քարոզելու։ Քարոզելու իշխանությունը ունեին միայն վարդապետները։ Եվ այս էր պատճառը, որ առ այսօր որոշ տեղերում, ինչպես Պոլսո մեջ, կարող ենք ասել, դեռ պահպանվում է վարդապետներին է տրված քարոզելու իրավունքը։ Ահա այդ իսկ պատճառով է, որ երեք եկեղեցիներում քարոզելու վստահությունը կամ արտոնությունը ստանձնում է Գևորգ վարդապետը կամ Գևորգ աբեղան։ Նրա շնորհիվ ստեղծվում է Պոլսո առաջին հայկական եկեղեցական երգչախումբը։ 1841 թվականին նա ստանում է ծայրագույն վարդապետի կոչում։ 1848 թվականին ամենայն հայոց ներսես 5-րդ աշտարակեցի կաթողիկոսը նրան ձեռնադրում է եպիսկոպոս։ Իսկ 1850 թվականին
Արևմտահայոց ժողովի կողմից Գևորգ եպիսկոպոսը ընտրվում է Պոլսո պատրիարք։ Եվ այդ այն ժամանակաշրջանն էր, որ 1860 թվականին պիտի ձևավորվեր ազգային սահմանադրությունը։ Անշուշտ նա իր բավականին լուրջ ավանդն է բերում այդ գործին։ Եվ իր աշխատանքների որպես պսակը 1866 թվականին, երբ Մայրաթոր Սուրբ Էջմիածինը հրավիրվում ժողովի կողմից, այնտեղ ընտրվում է որպես ամենայն հայոց կաթողիկոս։ 66 թվականին տեղի ունեցած ընտրությունը օծումը տեղի է ունենում 67 թվականի մայիսի 21-ին։ Գևորգ կաթողիկոսը ի թիվս բազմաթիվ գործերի աչքի է ընկնում նաև իր շինարարական աշխատանքներով, երբ բազում է հայրապետական գահին։ 1868 թվականին Մայր տաճարի արևելյան կողմում կառուցվում է կցաշենք, որտեղ բացվում է եկեղեցապատմական թանգարան։ Նորոգվում է Սուրբ Գայանևանքը, կառուցվում է Մայրաթորի միաբանական բնակելի շենքը և բյուրականի կաթողիկոսական ամառանոցը։ Վերակառուցվում է Օշականի Սուրբ Մեսրոպ Մաշտոց եկեղեցին և ի թիվս այս բոլորի բազում այլը շինարարական աշխատանքները իրականացնում Գևորգ 4-րդ մեծ հայրապետը։ Մայր տաճարին կից վերակառուցում է Էջմիածնի տպարանը, որը նա վերազինում է Եվրոպայից բերված տպագրական գործիքներով և զարկ է տալիս հրատարակչական աշխատանքին։ Նրա ժամանակ է, որ որպիսի եկեղեցական երաշտությունը լիներ նույնատիպ և ոչ թե ամեն մեկ սարկավակ, դպիր կամ մասնակից երկեցողության փոխեր այնը, կատարվում են նախ շարականների ձայնագրությունը, որը իրականանում է ոչ թե եվրոպականը նոտաներով ձայնագրված, այլ համբարձում Լիմոնջյանի ստեղծած խազերի նմանությամբ նոտաներով։ Եվ այն հնարավորություն է ընձեռում շատ-շատերին նույնակերպ երկեցողություն իրականացնելու եկեղեցիներից ներս։ Տակավին իր կենդանության օրոք Գևորգ 4-րդ Կոստանտնապոլսեցի կաթողիկոսի ժամանակակիցները նրան կոչել են մեծագործ հայոց հայրապետ։ Ընդամենը 1 ամիս հետո օծված հայրոց հայրապետը հունիսի 14-ին հատուկ հրաման է արձակում, ստեղծելով ուսումնական հանձնաժողով, որին հանձնարարություն է տալիս թեմերում դպրոցներ բացել, օգտվելով ռուսական ցարական կառավարության կողմից ստեղծված այսպես կոչված կանոնադրությանը, կանոնադրության օրենքներից, որը կոչվում էր պալաժենիա, և հնարավորություն էր ընձեռում, որ ամեն մեկ եկեղեցի իրենքից ունենար նաև ծխական դպրոց, ամենուր բացվում են ծխական դպրոցներ, նրանց թիվը հասնելով հարյուրավորների։ 1875 թվականին Գևորգ 4-րդը սահմանում է թեմական տեսուչների պաշտոն, որոնց հրահանգվում է ապահովել դպրոցների անխափան գործունեությունը։ Գևորգ 4-րդի ջանքերով գրեթե բոլոր հայկական գյուղերում բացվում են դպրոցներ, որտեղ ուսանում են և տղաները, և աղջիկները։
նախանձախնդիր հայրապետը չէր կարող չզբաղվել հայկական դպրոցներն ու հայ եկեղեցին ուսյալ զարգացած ուսուցիչներով և եկեղեցականներով ապահովելու գործով։ Այդ հուշ կարևոր նպատակին հասնելու համար անհրաժեշտ էր ստեղծել հոգևոր բարձրագույն ուսումնական հաստատություն։ Հոգևոր բարձրագույն ուսումնական հաստատության հիմնադրումը դարձավ կաթողիկոսի ամենօրյա մտածումների հիմնական առարկան։ Պատահական չէ, որ դեռևս 1866 թվականին նոր ընտրված հայոց հայրապետը, քանի որ Էջմիածինը գտնվում էր այդ ժամանակաշրջանում ռուսական ցարական իշխանության ներքո, հայոց հայրապետը պարտավոր էր ընտրությունից հետո ներկայանար ցարին և ցարից ստանար համաձայնագիրը, և Ալեքսանդր II-ը, որ այն ժամանակ ցարն էր ռուսաց, Գևորգ IV-ը ներկայացնում է ճեմարանի հիմնադրման իր խնդիրը, որպեսզի կարողանա սերունդ պատրաստել հայ առաքելական եկեղեցու համար։ Կայսրը համաձայնվում է, պահանջելով, որ կանոնադրություն ներկայացվի, թե ինչ պիտի իրականանա այդ կառույցից ներս։ 1869 թվականին մշակվում և կայսրին են ներկայացնում ճեմարանի կանոնադրությունը, որտեղ ճեմարանը ներկայացնում էր 6-ամյա մի կառույց համապատասխան բոլոր թեմական դպրոցների։ Բայց Պետերբուրգից, որտեղ գտնվում էր այն ժամանակ Ռուսիո մայրաքաղաքը, հրահանգ է գալիս, որ այդ կանոնադրությունը չի համապատասխանում բուն նպատակին, հետևաբար արժանի է փոփոխության, և իրենք արդեն իսկ փոփոխության են ենթարկում, և ուսումնականը տարին 6-ից բարձրանցնում են 9-ի, որտեղ 6-ը դասարաններից հետո 3 տարի լսարանական բաժինն է ավելանում, որով ճեմարանը պարզ թեմական դպրոցի մակարդակից բարձրանում է բարձրագույն կառույցի, բարձրագույն ուսումնական հաստատության կարգավիճակի։ 1874 թվականի հոկտեմբեր 1-ին ճեմարանի կանոնադրությունը հաստատվում է Ալեքսեյ II-ի կողմից։ Ճեմարանը սկսում է իր կազմակերպչական աշխատանքը, որտեղ ուսուցումը հիմնականում իրականանում էր գրափարով։ Այս հոգևոր բարձրագույն ուսումնական հաստատությունը բացելու հարցը վճռված էր։ Կարևոր էր նաև կառույցի վայրի ընտրությունը, թե որտեղ այն բացել, քանի որ Թիֆլիսում կար արդեն ներսիսյան դպրոցը, ոմանք մտածում էին Թիֆլիսում ձևավորել այդ հաստատությունը կամ Ռուսաստանի հայաշատ ովևէ քաղաքներից մեկում, որտեղ կային նաև համալսարանական կենտրոններ։ Սակայն Գևորգ IV կաթողիկոսը ճեմարանի հիմնադրամ տեղի հարցում չափազանց վճռական ու կտրուկ էր։ Նա այն կարծիքին էր, որ ճեմարանը պետք չէ մայրաթորից հեռացնել, այն պետք է նրա անմիջական տարածքում լինել։ Եվ ահա, տակավին այս գաղափարը, որ ուներ հայաց հայրապետը կաթողիկոսական գահին բազմելուց անմիջապես հետո, 1869 թվականի գարնանը այս գաղափարի շինարարության ծրագիրը իրականացնելու համար Պոլսից հրավիրում է նշանավոր մի ճարտարապետի, որը պիտի ստանձներ
այդ աշխատանքները Հարություն Աբգարյան անունով։ Եվ նույնիսկ 1869 թվականի մայիսի 28-ին Գևորգ 4-րդ կաթողիկոսի Օսման 2-րդ տարեդարձի օրը մեծ շուկով եւ հանդիսավորությամբ տեղի է ունենում շենքի հիմնարկեքը, անմիջապես մայրաթորից շուրջ 600 մղոն հեռավորության վրա, քայլ հեռավորության վրա մոտ։ Բայց այդ կառույցը վերջնականապես իր ձևով սկսում է գործել 74 թվականի կեսերին։ Նույն թվականի ամռանը տեղի է ունենում աշակերտների հավաք և ընտրություն։ Չափազանց ուշադիր և խնամքով կատարված ընտրության միջոցով նախատեսված 75 աշակերտի փոխարեն ընդունվում են 59 ուշիմ և խելացի սաներ հետևյալ պահանջներով։ Ուրեմն հրահանգ է իջեցվում, որ Սուրբ Էջմիածնի ճեմարանի աշակերտների ընտրությունը պետք է լինի 14-ից 16 տարեկան, որոնք համաձայն են հոգևորական լինելու, որոնք իրենց անձը պատրաստելու են հայաստանյաց առաքելական Սուրբ Եկեղեցու կուսակրոն հոգևորական լինելու։ Կուսակրոն, կարծում եմ ձեզանից շատերը գիտեն, որ նշանակում է այն հոգևորականը, որը չէր կարող ամուսնանալ։ Մենք ունենք հայ եկեղեցում 2 քահանայական դաս, ամուսնացած քահանաների դաս և կուսակրոն քահանաների դաս։ Ամուսնացածները, դրանք պարզ քահանաներն են, իսկ կուսակրոն հոգևորականների առաջին աստիճանը դա աբեղան է և որից հետո կարող են բարձրանալ վարդապետ, եպիսկոպոս, արքեպիսկոպոս և մինչև կաթողիկոսի աստիճան։ Ուրեմն, կետերից էր նաև նախընտրություն տալ որբ կամ աղքատ ծնողների զավակներին, որպիսի նրանք ընդունվեին ճեմարան և կարողանային կրթություն ստանալ։ Եվ այդ երեխաները պետք է լինեին առողջ կեցվածքով, գեղեցիկ ձայնով, որոնց բարի վարքի մասին վկայություն տրված լիներ իր ծուխի հոգևոր հովվի կողմից։ Ուրեմն երեխան չէր կարող լինել տկարամիտ կամ ծույլ, չէր կարող լինել անընդունակ ուսման մեջ և ոչ էլ խեղանդամ։ Պետք է ունենար վկայական ծննդյան և մկրտության, պետք է ունենար վկայական, որ ծաղկի հիվանդության դեմը պատվաստված է, առողջ կազմվածքով զերծ ժառանգական ոևէ հիվանդություններից։ Ահա այս էր այն պայմանը, որով երեխաները պետք է ընդունվեին։ Դրանքից երեխան պարտավոր էր իմանալ տարական բաներ, հայ քերականության առաջին մասը, համառոտ քրիստոնյական վարդապետությունը և հին ու նոր կտակարանների պատմությունը, որոշ չափով պետք է տիրապետեր ֆրանսերենի, համառոտ ազգային պատմությունը պետք է իմանար, համառոտ ընդհանուր պատմությունից գաղափար ունենար, համառոտ աշխարհագրությունից տեղյակ լիներ և թվաբանության առաջին մասին անպայման ուրեմն գիտելիքներ ունենար։ Եթե աշակերտները համաձայն չէին լինում վերոնշյալ պահանջներին, պայմաններին, անմիջապես վերադառնում էին այնտեղ, որտեղ որ իրենք, որտեղից որ եկել էին։ Ի վերջո 1874 թվականի սեպտեմբեր 28-ին Սուրբ Գևորգ զովարավարի տոնին, որը նաև կաթողիկոսի անվանակոչության օրն էր, տեղի է ունենում ճեմարանի բացման հանդիսավոր արարողությունը։ Իմիջիայլոց այստեղ ուզում եմ ձեզ ասել, որ
Գևորգյան ճեմարանը ոչ թե Գևորգ կաթողիկոսը իր անվանը հետ էր կապել, այլ ճիշտ հակառակը, քանի որ այն բացվել էր Սուրբ Գևորգ Զորավարի անվանակոչության օրը, հետևաբար կաթողիկոսը կառույցը կոչել էր Գևորգյան Սրբերի ժառանգավոր հոգևոր ճեմարան։ Այդ հետագայում է, որ ժողովուրդը գնահատելով Գևորգ IV-ի գործունեությունը, Գևորգ Զորավար Սրբի անունը փոխեց Գևորգ IV կաթողիկոսի անվան հետ և այն պարզապես կոչեց Գևորգյան հոգևոր ճեմարան։ 1875 թվականի հունիսի 10-ի կոնդակով Գևորգ կաթողիկոսը մտահոգ, թե ովքեր կարող էին ուսուցանել, հատկապես ով կարող էր լինել տեսուչը այդ կառույցի, որը կարողանար ամուր հիմքերի վրա դնել այն, ուրեմն նշանավոր հայ ծովանկարիչ Հովհաննես Այվազովսկու եղբորը, որը Գաբրիել եպիսկոպոս Այվազովսկին կամ Այվազյանն էր, պաշտոնի է հրավիրում Գևորգյան ճեմարան որպես տեսուչ, և նա մնում է մինչև 1878 թվականը։ Ճեմարանի բացումից հազիվ 3 շաբաթ անց, հոկտեմբերի 24-ին, անորոշ ուժերի միջոցով, անորոշ անձանց միջոցով այդ հրաշալի կառույցը հրդեհվում է, բայց ամենայն հայոց Գևորգ IV կաթողիկոսը, որ բնավորությամբ շատ զորավոր, ամուր անձնավորություն էր, անում է ամեն ինչ, որպեսզի կարողանա վերականգնել։ Իսկ 1894 թվականի սեպտեմբեր 14-ին Գայանեի վանքում Մկրտիչ Առաջին Խրիմյանի ներկայությամբ ճեմարանի շրջանավարտներ Կոմիտաս, Բենիկ, Կարապետ, Հուսիկ, Տիրայր, Եզնիկ սարկավակները դարձան կուսակրոն քահանաներ, և նրանք ծառայեցին ոչ միայն հայ եկեղեցում իրենց ամբողջ հոգով և սրտով, այլ ծառայեցին առաջին հերթին հայը, ժողովրդին, որովհետև հայ եկեղեցին երբեք ինքնանպատակ կառույց չի եղել, հայ եկեղեցին երբեք ինքը իր համար չի ծառայել, այլ եթե ծառայել է, ծառայել է իր ազգի, իր ժողովրդի համար։ Եվ ահա Գևորգ IV մեծանուն կաթողիկոսը, ինչպես երեք այսօր ևս գալիս է բոլորին ապացուցելու, ի մասնավորի բոլոր չակերտյալ այն մտավորականներին, որոնք ծուռ հեծած իրենց պայքարի ձին չասելու համար ավանակը պայքարում են ընդեմ հայաստանյայից առաքելական եկեղեցու, առավոտվանից գիշեր փնովելով, քարկոծելով, պախարակելով և նվաստացնելով այդ սրբազան կառույցը, որը 1700 տարի ծառայել է իր ազգին անմնացորդ, նրանք, ովքեր այսօր պարզապես զբաղվում են քարկոծությամբ, թող իրենք մտածեն, ինչ են անում իրենց ազգի և երկրի համար, այլոց արածները ներկայացնել դեռ ազգի համար անել չի նշանակում։ Գևորգ IV կաթողիկոսը ոչ թե այլոց արածները պարզապես ներկայացրեց, այլ կառուցեց այն, որը հիմքը հանդիսացավ մեր ազգային մտավոր գոյատևմանը, որի հիման վրա 1919 թվականին արդեն մենք կարողացանք մեր այս հողի վրա հիմնել մեր առաջին պետական համալսարանը։ Սա է եղել հայ եկեղեցին երեք, և սա պիտի մնա հայ եկեղեցին վաղը։
Շատ լավ, հուսով եմ, որ այսօր ևս ծանոթացանք մեր եկեղեցու ազգային կարևոր գործունեությանը, մի բան, որ որոշներ փակած իրենց աչքերը, փակած իրենց ուղեղի ականջները, չեն ուզում հաղորդակից լինել, բայց խնդիր չէ, ես կարծում եմ պիտի աղոթեմ այնքան նրանց համար, որ վերջապես հասկանան նմանները, որ հայ եկեղեցին բացառիկ դեր ունի կատարած իր ազգի պահպանման, ինչպես Հայաստանում, առավել ևս սփյուռքում, առանց որի անհնարին է պատկերացնել հայության գոյընթացը։ Աստծո օրհնությունը թող լինի միշտ ձեզ հետ միասին կրկին, Կոմիտաս վարդապետ Հովնանյանն էր։